Հայաստանի անկախության հանրաքվեի արդյունքները պաշտոնապես հաստատվեցին հենց այստեղ 1991-ի սեպտեմբերի 23-ին Գերագույն խորհրդի հատուկ նիստին։ Բայց ինչպես ամեն ինչ սկսվեց և ինչպես է շարունակվում, Սիվիլնետը գնացել է պատմության խորքերը։ Երկրորդ խոսափող։ Մի հարց ուղղակի։ Հայաստանի հանրապետության Գերագույն խորհուրդը ձևավորվեց երկրի համար ծանր ժամանակաշրջանում, որ բոլորը համաձայն են հանրապետական հանրաքվեի անցկացնել։ 1990-ին թեժանում էր Արցախյան ճակատը։ Հայաստանում պարբերաբար քաղաքացիական բախումներ են տեղի ունենում։ Խորհրդային իշխանությունը փորձում էր կանխել անկախացման գործընթացը։ Դրանով պայմանավորված առավել քան խորն էր նոր ձևավորված Գերագույն խորհրդի և ուժային մարմինների հակամարտությունը։ Հազարինարինսունի հուլիսի 29-ին ներքին գործերի մինիստրը խնդրում է Հոկտեմբերյանի շրջանում զինված ճոկատների կողմից զինվորական մասի վրա հարձակման և բանակցություններ վարելու համար դեպուտատական խումբ ստեղծել։ Հետագա քննարկումները ցույց են տալիս, որ այս ամենը պարզապես սադրանք էր, ընդ որում կազմակերպված հենց մինիստրի կողմից Գերագույն խորհրդում։ Սա այնպիսի պրոցեդուրա է, որը չի կարող… Սա քաղաքական սադրանք է և իրականացվում է սիստեմատիկ կերպով Հայաստանում։ Հենց հիմա մենք պետք է որոշենք, որ խորհրդային բանակը, ում հրամանով էլ դա կուզի լինի, որևէ ինքնուրույն գործողություն իրականացնելու իրավունք չունի Հայաստանի տարածքում առանց Հայաստանի Գերագույն խորհրդի որոշման։ Սա մի դրվագ էր, թե ինչպես էին դեռևս շնչող խորհրդային միության ուժային կառույցները ամեն կերպ խաթարում Գերագույն խորհրդի գործունեությունը։ Պատահական չէ, որ 1990-ի սեպտեմբերի 13-ին նիստին արդեն իսկ քննարկում էր Պաշտպանության նախարարության կազմավորման, ներքին գործերի նախարարության և Պետական անվտանգության կոմիտեի կարգավիճակի մասին հարցը։ Ես կարծում եմ, որ Մոսկվան արդեն գիտի, որ ոչ մի անկախություն ոչ մեկին չի տալու։ Մոսկվան որևէ կերպ չէր ցանկանում տեսնել անկախացող Հայաստան։ Խորհրդային միությունից եկող պատվիրակները պարբերաբար բերում էին առաջարկներ՝ չստեղծել բանակ, լինել հնազանդ և դրա դիմաց ստանալ գումարներ։ Այդպիսի մի առաջարկ էլ հենց նույն նիստին բերել էր դեպուտատ Ալեքսանդր Մանուչարյանը։ Նա փոխանցում էր ԽՍՀՄ ղեկավարության առաջարկը՝ ստեղծել քաղպաշտպանության դիվիզիա, որի նյութատեխնիկական մատակարումը կստանձներ խորհրդային միությունը մեջբերում։ Այսօր ԽՍՀՄ կասկածով են նայում նրան, ով բանակ է ստեղծում, նա ով չի ստեղծում, նայում են ավելի լոյալ, ասում էր Մանուչարյանը։ Մենք ունենք երկու կողմերից թշնամի ժողովուրդներ, երրորդ ժողովուրդը նույնպես թշնամական է։ Անկախության ծնունդը անհնարիներ առանց հռչակագրի, որը ընդունվեց Գերագույն խորհրդի առաջին նստաշրջանում 1990-ի օգոստոսի 23-ին նիստին։ Փաստաթղթի մշակումը սկսվել էր ավելի վաղ, դրա կետերը քննարկվում էին մեկ առ մեկ, բավականին թեժ բանավեճեր էին ընթանում հատկապես ցեղասպանության ճանաչման դրույթի շուրջ։ Հռչակագիրը թեև ընդունվեց օգոստոսի 23-ին, բայց ուներ վերջնական տարբերակ, որը հաստատվեց հաջորդ օրը՝ օգոստոսի 24-ին նիստին։ Հազարինարինսունի օգոստոսի 24-ին նիստը Հայաստանի համար կարևոր է ոչ միայն և ոչ այնքան անկախության հռչակագրի վերջնական տարբերակի ընդունմամբ, այլ այս օրենքով, որով Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը վերանվանվեց Հայաստանի հանրապետություն։ Այնուհետև Գերագույն խորհուրդը ընդունեց պետական դրոշի մասին օրենքը և քննարկեց զիննանշանի հարցը։ Որպեսզի մեր անկախությունը ճանաչվի, նույնպես մեր անկախության համար մենք պետք է ստեղծենք լուրջ իրավաբանական հիմք։ Դա կարող է լինել միայն ու միայն հանրաքվե, որ անցկացվում է խորհրդային միության գործող օրենքով և գործող սահմանադրությամբ։ Անկախության հանրաքվեի հիմքը դրվեց 1991-ի մարտի 1-ին նիստին։ Գերագույն խորհուրդը որոշեց, որ հանրաքվեն կանցկացվի սեպտեմբերի 21-ին։ Իդեպ մինչ այդ պատգամավորներ միասնական չեն նաև այդ օրվա մասը։ Մենք կողմնակից ենք հանրաքվեն անցկացնել 6 ամիս անց,
հաստորեն մեծամասնության կողմ են, որ հասկացվի մայիսին։ Կարող են այնպիսի վիճակներ, արտաքին վիճակներ ստեղծվել, գործոններ, որ Հայաստանում հաստատվի դիկտատուրա, ժամանակավոր դիկտատուրա։ Դա հնարավոր բան է, դա կարող են սարքել, իրոք, մենք ուզած թե չուզած կարող ենք դրան գնալ։ Հիմա ինչպես չմեկնաբանեմ, դիկտատուրան ընդհանրապես չի ծրագրվում, ծրագրվում է միշտ դեմոկրատիա, բայց իրականացվում է դիկտատուրա։ Հանրակրթվի համար չափազանց կարևոր էր նախապատրաստման և անցկացման միջոցառումների պլանը։ Ըստ այդ ուղեցույցի, տարբեր համայնքներում պետական մարմինները պարտավոր էին անցկացնել հանրահավաքներ, քննարկումներ, բաժանել հիշեցման թերթիկներ, քարոշչական հրապարակումներ իրականացնել թերթերում և այսպես շարունակ։ Անկախության հանրակրթվին մասնակցելու պատրաստակամություն հայտնում էին Հայաստանի սարերից մինչև Սևան ու Մայրաքաղաք։ Ես պատրաստ եմ այդ օրը, այդ 21-ը մեր սրտազան օրը դիմավորել ուրախությամբ և ամբողջ ընտանիքով այդ այոն անցկացնել, թվորում անցկացնել լավ, այդ ազատությունը, որ ես ունեմ։ Մինչև մոսկովյան հեղաշրջումը կասեի ոչ, բայց հիմա կասեմ այո, որովհետև ավելի լավ է ազատ ապրել, անկախ ապրել, քան ստորիշին ենթակալ։ Ընդհանրապես այո, եթե ապրում, մինչև մի ապրելա, կյանքում չի տեսեմ զուտ ազատություն, հիմիկվա տրությամ հայը պտի ազատ զգե իրան, այո պտի կվիարկա, ես չեմ զգում նտես մի հայ, չեմ պատկերացնում նտես մի հայ, որ անկախ այո չի ազատ։ Անկախությանը կողմնակից ենք։ 1991-ի սեպտեմբերի 21-ին բացվեցին ընտրատեղամասերը։ Համաձայն եք, որ Հայաստանի Հանրապետությունը լինի անկախ ժողովրդավարական պետություն ԽՍՀՄ-ի կազմից դուրս։ Վերջապես բացվեց սեպտեմբերի 21-ի առավոտը, աշնանային մի սովորական օր, որ այսուհետ լինելու էր առանձնահատուկ մի օր բոլոր օրերի հանդեպ։ Հանրակրթվի արդյունքները պաշտոնապես հաստատվեցին Գերագույն խորհրդի սեպտեմբերի 23-ի նիստին։ Օրակարգում մեկ հարց էր Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման մասին։ Այո, քվեարկած քաղաքացիների թիվը 2,042,627 մարդ, որը կազմում է քվեարկության իրավունք ունեցող քաղաքացիների 94.39%։ Գերագույն խորհուրդը հռչակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։ Ամեն տարի սեպտեմբերի 21-ին հայերը նշում են անկախության օրը։ Այն կարող էր լինել սեպտեմբերի 23-ին, մայիսի 28-ին կամ մեկ այլ օր։ Ազգային արխիվի պահոցում 1991-ի խորքից լսվում են նաև Գերագույն խորհրդի այս բանավեճերը։ Քննարկումները ամփոփվում էին մեկ մտքով. դեռ անելիքներ շատ ունենք։ Փաստորեն ժողովուրդը իր ոսկը ասել է ամսի 21-ին, յուրաքանչյուրը իր մեջ անկախացել է ամսի 21-ին։ Ուղղակի ես առաջարկում եմ նույնիսկ մայիսի 28-ի օրը հանել, որպես ոչ աշխատանքային, էլի թող տոն լինի, բայց լինի արդեն աշխատանքային օր, մայիսի 28-ը, սա փոխանիվի անկախության օր անունով։ Հանրակրթվեն և նրան հետևած անկախության հռչակումը ոչ թե տոն է, այլ նախ և առաջ մեծագույն գործ, մեծագույն խնդիր, և նրանից, թե ինչպես մենք կօգտվենք մեր այս ձեռնարկումներից, ահա դրանից է կախված, թե մենք անկախությունը իսկապես կարող ենք տոն դարձնել, թե ոչ։ Գերագույն խորհրդն իր աշխատանքը սկսեց փշուր-փշուր հավաքելով պետական համակարգը, վավերացնելով անկախության հանրակրթվի արդյունքները և ավարտեց 1995-ին ծանրության հաստատումը։